Վարդենիսում նոր բժշկական կենտրոն են կառուցում, որի գտնվելու վայրի մասին ազգային ժողովի առողջապահության մշտական հարցերի հանձնաժողովի արդեն նոր նախագահը դեռ չգիտի։ Փոխարենը տեղյակ է, թե ինչու են բուժաշխատողները դժգոհում աշխատավարձից։ Ապահովագրության ներդրմանը զուգընթաց եւ համատեղ դիմելիության քաղաքացիների դիմելիության աննախադեպ աճ է գրանցվել բժշկական հաստատություններում եւ դրա հետ կապված մենք ունեցել ենք որոշակի խնդիրներ եւ մասնավորապես նեղ մասնագետներին վերաբերվող աշխատավարձի ցածր հաշվարկային լինելը հունվար ամսվան դա պայմանավորված է ավելի շատ մուտքագրման խնդիրների արդյունքում առաջացած ծավալների չհասցնելու պատճառով իսկ նաև նախարարը վերջերս հայտարարեց, որ փետրվար ամսին այն բոլոր խնդիրները, որոնք առաջացել էին հունվարին, կարող են վերահաշվարկվել եւ նաև հետադարձ վճարվել փետրվար ամսին հունվարի համար։ Առողջապահության մշտական հարցերի հանձնաժողովի ԿՊ տեխնացուն գլխավոր ամբիոնի մոտ էր պատասխանելու ընդդիմադիրներին հուզող հարցերին։ Ինքն էլ ընդունեց ոլորտում խնդիրները շատ են, պետք է հերթով լուծեն։ Դուք ձեր զեկույցում եւ խոսքում ասեցիք, որ մենք համակարգը ծառայեցնում ենք ժողովրդին, ձեով եք ծառայեցնում ժողովրդին։ Դիակը վերցած 60 կիլոմետր բերում է մարդուն հերձելու, 6 ժամ սպասում է հերթի պատճառով, ոչ բան։ Հետո հետ է տանում։ Այն ժամանակ էլ կար խնդիրը, հիմա էլ կա, նախագծային հաշվարկները, երբ որ արել են եւ այնտեղ ինչ որ աշխարհագրական դիրքի հետ կապված խնդիրներ կա, դա կարծում եմ մեր տիրույթի լուծելու հարց չի։ Իշխանական պատգամավորն էլ դժգոհեց, որ ընդդիմությունը խոսել է բուժաշխատողների աշխատավարձերի մասին։ Ղազարյանը պնդեց իր պապիկը, ով 35 տարի բժիշկ է եղել, աշխատավարձ ստանալիս ուրախացել է։ Տեսանյութերը բազում են սիրելի քաղաքացիներ 2000-ականների ցույցերի մասով։ Եվ որ քաղաքացիները ցույց էին անում քաղաքով, ասելով, որ 5-6 ամիս ընդհանրապես աշխատավարձ չեն ստացել։ Լավի վերջո ես ինքս բժիշկների ընտանիքից եմ։ Պապս, հայրս, տատիկս, հորեղբայրս բժիշկներ են։ Այն վախտել են աշխատել, հիմա էլ են աշխատում։ Ժորժ ջան, աշխատավարձ ստանալը գերագույն հաճույք էր բժիշկների համար։ Վանիկ Օհանյանին հանձնաժողովի նախագահ ընտրելուց հետո ազգային ժողովն անցավ հաջորդ հարցի քննարկմանը։ Խորհրդարան էր եկել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը, ընդդիմությունն էլ, ինչպես միշտ, շատ հարցեր ուներ։ Ասում եք գործում զղջացել է, այդ ո՞նց եք որոշում, այս մեկը զղջացել է, այն մեկը չի, այսինքն կարա հանցանկանի գործում զղջա եւ գործը ջրվի գնա, այսինքն ես ուզում հասկանամ այդ բանը, էլի, այդ ո՞նց է, այդ զղջման բանը ո՞նց է, արտաքին տեսքից է, թե մերձ իշխանական շրջանակներից է։ Գործում զղջալու մասով օրենսդրությունը հայեցողական լիազորություն է տվել նախաքննական մարմնին։ Տեղափոխվենք ազգային ժողովի միջանցք, որտեղ ճեպազրույցներ են տվել ԿՊ-ական պատգամավորները։ Կոնջորյանը պնդել է, որ իշխանության վարկանիշն ավելի բարձր է, քան ընդդիմադիր ուժերինը։ Մենք որպես կառավարող ուժ մեզանից հաջորդ եկող ընդդիմադիր ուժերից մի քանի անգամ ավելի բարձր վարկանիշ ունենք, եթե մենք վարկանիշից ենք խոսում, դա մի քանի անգամ ավելի բարձր է, իսկ գնում ենք ոչ թե վարկանիշի մասին մտահոգվելով, գնում ենք, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված կառավարող ուժ ենք։ Իսկ ԿՊ-ական Զառա Բաթոյանը հորդորել է չանհանգստանալ տեղեկություններից, որ 2025 թվականին թշնամին առաջխաղացում է ունեցել դեպի հայկական տարածք։ Թե հարևան երկրներ իրենց տարածքում ինչպիսի ամրաշինական կամ այլ աշխատանքներ են իրականացնում, բնականաբար դրա մասին չեմ կարող ասել։ Ես կհիշեցնեմ այն ամրաշինական աշխատանքների կամ սահմանների ամրացման աշխատանքների մասին, որոնք վերջերս նաև Պաշտպանության նախարարն է հանրայնացնում։ Ազգային ժողովն այսօր նաև տարբեր նախագծեր է ընդունել, օրինակ աշխարհի լավագույն բուհերն ավարտած տղաները կազատվեն զինծառայությունից։ Օրենքի նախագիծն ընդունվեց 68 կողմ 0 դեմ 17 ձեռնպա ձայներով։ Չնայած ընդդիմությունը դեմ քվեարկեց, ընդունվեց նաև մեկ այլ նախագիծ եկեղեցու մասին։ Եկեղեցին այլևս չի կարող օտարել հուշարձաններն առանց իշխանության իմացության։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։